इनकी पर्सन के स्तर को साझा जो काली के आसन बहुत ही व्यस्त हो բնականաբար հեռանում է միջնաշանք է թերանակարում, մեր հավակնությունները մի քանի ախնում են հաշում եք, աչոս տոքոսանց տնտեսական աչջիկան դրա շրջանակարը, դա միջնում 5% տնտեսական աչջիկան, կառավարության ներքո գործակալած ներքով երկու հիմնական գործիքներ են ռեֆորմերը, մյուսը կապիտալ բնույթի ծախսերն է, որը մեր բյուջեի նախատեսում այն կամրադրել է 170 միլիարդ ծախսերը կապիտալ ծախսերն է, ծրագրում հաջորդ տարվում այդ 150 միլիարդ դրամի ֆինանսավորման կարևորությունը որտեղից է հայտնի եղել։ Իսկ ֆինանսավորման նախտումների մեջ երկու հիմնական նախտում։ Մեկը ներքին նախտում, մյուսը արտաքին նախտում։ Այո, մի մասը բախտը դրսում, եթե հասկանալ է, եթե դա երկիր չկա, որ ունենա դիֆիցիտ պակասում, եւ նա չմխնի բարձի շուկա, կամ ներքին բարձ վերցնի, կամ արտաքին բարձ։ Հիմա որ արտաքին բարձի մասը, ես պետք է նշեմ, որ հիմնականում դրանք ինվեստիցիոն ծրագրերն են, որոնք ունեն որ վերցրել են միջազգային ֆինանսական խառնուրդներից արտոնյալ պայմաններ։ Մենք պետք է նաեւ հաշվարկենք բարձի մասի քուրսերից մի քանի անգամ հարաբերություն, բայց մենք քարտի փաստը բավականին բարդ է։ Գումարած դրանել մեր հարկաբիջոտային քաղաքականությունը, որը որ մենք նախատեսել ենք իրականացնել 2017 թվականին եւ 2018-ին պատասխանը իրականացնել, իհարկե այս մի քանի անգամ շրջանակա միջազգային կառույցը բավականին բարդ է։